Մարտի լույս 26-ի գիշերը Մարտունու բաժնի համայնքային ոստիկանները լիճկ գյուղի 12-րդ փողոցում ձերբակալել են 18 և 28 տարեկան երկու երիտասարդների, երկուսն էլ Արարատի մարզի Շահումյան գյուղի բնակիչ են։ 28-ամյա Շահումյանցու մոտ մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչներ կային, իսկ մեքենայում 4 գրամից ավելի քաշով մարիխուանայի նմանվող զանգված կար։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Մարտունու բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ձերբակալվածները ներկայացվել են տարածքային հնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։